Կենսաբանական ակտիվ սննդային հավելում, Molecular Force, հոդերի աջակցում։ Ես ինքս ունեմ շատ լուրջ խնդիրներ հոդերի հետ կապված, հա, հոդային բորբոքումներ ունեմ, ցավեր ունեմ շատ ուժեղ, եւ այս պրեպարատը ընդունելուց հետո արդեն 10 օր է, որ ես այն օգտագործում եմ եւ բավականին լուրջ արդյունքներ ունեմ։ Ներկա պահին ես առավոտյան արթնանում եմ առանց ոտքերի եւ ձեռքերի ոսկորների ցավի, ես ինձ լավ եմ զգում, ես ինձ թեթև եմ զգում, վերացել է իմ քրոնիկ հոգնածությունը, որը հենց առավոտյան արթնանալիս էր ի հայտ գալիս ինձ մոտ։ Եկեք ներկայացնեմ, հա, ինչի մասին է խոսքը։ Կենսաբանական ակտիվ հավելումներ, Molecular Force շուկայի համար եզակի արտադրանք։ Այս շարքը մշակել են ամերիկյան Life Labs լաբորատորիայի հետ, որը կահերի բաղադրության հարցում նորարարական եւ այս ոլորտում ամենամեծ ընկերությունն է։ Մենք աջակցում ենք համալիր ազդեցություն օրգանիզմի յուրաքանչյուր համակարգի վրա։ Բանաձևերը հիմնված են կենսամատչելի բույսերի բաղադրիչների վրա, ուժեղացված արտոնագրված բիոպերին բաղադրիչով։ Այն մեծացնում է կենսաակտիվ նյութերի յուրացումը։ Մենք ունենք տարբեր խնդիրների համար նախատեսված այս կենսաբանորեն ակտիվ հավելումներից, կոնկրետ սա հոդացավերի աջակցմանն է նպաստում։ Ուրեմն սա ունի երկու հիմնական ազդեցություն՝ բորբոքման ճնշում հոդային հյուսվածքներում եւ հոդերի վնասված, ատրոֆացված աճառային հյուսվածքի վերականգնմանն է նպաստում։ Մենք բոլորս գիտենք, որ տարիների ընթացքում, հա, տարիքի հետ մեր ոսկորների այս շարժման հատվածները, չէ, որտեղ ոսկորը ոսկորի վրա է, այդ արանքում գոյություն ունի շերտ, որը կոչվում է աճառ, եւ նյութը, որը էլաստիկ է պահում ոսկորների շարժումը։ Տարիների ընթացքում դրանք մաշվում են, դեֆորմացվում են, որի հետևանքով տեղի է ունենում հոդերի ցավ, այնուհետև այնտեղ գնում է դեֆորմացիա եւ այլն։ Այս հավելումը, աղջիկներ ջան, վերականգնում է ոսկորների արանքի աճառները, աճառային հյուսվածքներն է վերականգնում եւ հանում է հոդերի բորբոքվածությունը։ Ինքս իմ փորձից եմ ասում, ես զգում եմ արդեն տարբերությունը, ես ինձ բավականին լավ եմ զգում։ Տուփում 60 հատ այսպիսի պատիճ է, հարկավոր է այն օգտագործել որպես կուրս 1 ամիս, եւ կարելի է այն կրկնել տարվա մեջ 2 անգամ, այսինքն ես ինքս անձամբ գարնան եւ աշնան սեզոններին, որոնց ժամանակ սրվում են հոդացավերը, անպայման օգտագործելու եմ։ Հարկավոր է այն օգտագործել օրվա մեջ 1 անգամ 2 պատիճից, ճաշի հետ միաժամանակ։